Արի, տես ինչ սիրուններ կան։ Անցի։ Նա ինչ սիրուն են սաղ։ Ամանորյա տոնական արդեն։ Հələ տոնածառի գներն եմ ուզում նայեմ։ Սիրուն գները նայենք մի հատ։ Էս հրաշքի։ Ասեք, որ սիրուն է։ Էս մեկը մի քիչ պուճուրիկն է։ Secret Santa-ի համար տղային նվեր պիտի նայենք ու չենք իմանում ինչ ենք վերցնելու։ Տղաների նվերներն այնքան դժվար է ընտրելը։ Էս են, այս սրանցից էի ուզում, դավ ձեզ վերցնեի էս տարի։ Անցած անգամ տեսա։ Մամա, իմ պիժամայի Հա, բայց բան է, տոնածառի խաղալիքներ են սրանք։ Սպասի, սենց մոտիկից ցույց տամ։ Իրանք տոնածառի խաղալիքներ են։ Շատ սիրուն են։ Հա, այդ էլ է շատ սիրուն։ Նայեք, սիրուն են շատ։ Այս սրանցից էի ուզում տոնածառի համար։ Գնացինք, գնանք խաղալիքների բաժին, տղես։ Տես ինչ էիր ուզում քեզ վերցնեիր։ Արտյոմին էլ բան պիտի վերցնի։ Հա, նվեր, գնա։ Էսի շատ փոքրիկների բաժինն ա, մենք գնանք այն մյուս կողմը։ Դու ինչ որ խաղ էիր ուզում, ինչ էիր ուզում։ Գնա տեսնենք։ Իրականում տեսականին լիքն ա, այն մյուս ագաթ մտանք, այսքան բան չկար։ Այստեղ շատ-շատ ա լինում տեսականին իրականում։ Մամա, սա խաղ ա, տես։ Բեր տեսնեմ, ինչ էիր։ Սա շատ լավ խաղ ա։ Թենիս ա, էդի կյանք։ Չէ, ինչ որ են ներքևից բան էիր վերցրել, ուզում էիր։ Ապերին էլ մի հատ ինչ էր ուզել, գրուզավիկ։ Էսի են նայում։ Հանի տեսնեմ, էդ ինչ ա։ Էն իմ նայած է որ Խաղալու ես։ Չնայած ունենք Պրոստը ձնա անում, թե Հիմա էլ չենք կարողանալու ինչ որ բան Դավիթի համար գտնենք։ Լիքը տոնածառներ։ Ահա։ Էստեղ ա, Դավ։ Խաղերն էստեղ են։ Կան են վերևի հատվածում են խաղերը, հեսա կասեմ կգան։ Ցույց կտան ուր ա։ Կանգնեց վերջում, այսենց ավազային ինչ որ խաղ կա։ Դրա վրա այստեղ սենցն էլ կար, բայց սա մի քիչ ավելի մեծն ա։ Չգիտեմ, ուրիշ հարմար բան չգտանք։ Այս կվերցնենք։ Արտե։ Էս էլի վերցնենք, ես ավելի էժան ա, մեջ ավելի շատ։ Բայց ես էժանին չէի, էսի մեջը մեծ ա, շատ ա, դա։ Շատ կխաղաս, տղես։ Չէ, մնաց Արտյոմին իրա ուզած գրուզավիկը գտնեմ։ Անցած անգամ այստեղից եմ են կոշեր ինչ էր տարել։ Սրա հարցն էլ լուծեցինք։ Բաներ են, չէ՞։ Դավուլ, էս էլ բռնի, հա, գնամ մի հատ հեղուկների բաժին գամ։ Սենց սիրուն տարբերակներ կան։ Ուղղակի ասել են կաս չլինի։ Չեն ուզել կաս։ Էսի կաս չի, մամ։ Սուվենիր ա։ Սրանք էլ սիրուն տարբերակներ են։ Այս կամ էս։ Մամ, էսի կավից ա Կարելի է։ սարքած։ Չէ։ Կավից չի, տղես։ Չէ, շատ սիրուն տարբերակ ա, նվերի համար։ Հետևինը մի քիչ ուրիշ ա։ Այս սրա կես երկուսը ինչ արժեն։ Էս էլ երկրորդն ա։ Հա, ինքը միանում ա։ Էս էլ մեր հրապարակն է, այսպես սիրուն, զարդարել Մարտունու հրապարակն ա։ Ու եկել ենք Դավուլին նվերներ ընտրենք։ Այսօր իմ տղուկի ծնունդն ա։ Մի աշխարհ հագուստ ենք վերցրել։ Մի քիչ հետ գնա, ես տեսնեմ։ Առաջի տարբերակը էս է։ Սիրուն է, կարելի է մի չափ էլ փոքր հələ վերցնել, դա հələ պտտվի։ Հələ բերեն մյուսը փորձի։ Տեսնեմ, հագար։ Հələ հետ գնա մի պստլիկ։ Ինչ լավն է, դա հələ պտտվի։ Պտտվի տղես։ Օй, շատ սիրուն է։ Բեր վերցնենք էս։ Քեզ դուր է գալիս։ Հավանեցիր դու։ Այո, իրա ձենը կտրված է, չի լսվում ինչ է խոսում։ Всё, դե հետը կվերցնենք, փոխվի քոնը հագի։ Խառը վիճակ։ Այս դնենք, մերը տանենք։ Գնանք շալվար էլ փորձի իմ տղեն։ Շատ սիրուն մոդել եմ գտել։ Իսենց։ Ուղղվի տեսնեմ։ Ուղղվի տեսնեմ։ Նայեք ինչ լուք հավաքեցինք։ Դա հələ պտտվի։ Պտտվի տղես, շատ սիրուն է։ Շատ սիրուն է։ Այդ տնից լավ տեղ չկա, եկանք հասանք։ Այ, Արտյոմը երազանքների գրկում է, ստացա։ Օպա։ Իմ աղջիկներից ով ինձ սուրճ կհյուրասիրի։ Ոչ մեկ լավ բաներ, պատասխան։ Տորտիկը ունենք, էլ ինչ ունենք այստեղ։ Այսենց սիրուն տորտիկ ունենք, այսօր Դավիս ծնունդն է։ Գույնավոր մոմեր ենք վերցրել։ Սալյուտ։ Քանի որ շատ զբաղված եմ, արագ-արագ ես տեսանյութի մեջ ասեմ խաղարկության կանոններն։ Ուրեմն, երեխեք ջան, քանի որ ինձ հիմնականում դիտում են մինչև 15 տարեկան երեխաները, այսպես ասեմ, մեծեր էլ ունեմ բաժանորդներ, բայց հիմնական մասը մեծ իրանք են կազմում։ Ուրեմն կանոնները պիտի պարտադիր բաժանորդագրություն ունենաք իմ ալիքում ու ցանկացած դուրս եկող տեսանյութի տակ մաքսիմում չափով մեկնաբանություններ ունենաք։ Հաշվելու եմ մեկնաբանությունները, ումը որ ամենաշատը եղավ, բնականաբար ինքն էլ հաղթող է լինելու։ Մեկնաբանությունը պարտադիր չի, դուք տառերով ինչ-որ բան գրեք, ինչ-որ բան մաղթեք կամ ուզեք, կարող եք սրտիկներ դնեք տակը, սմայլիկներ, դա էլ է YouTube-ը հաշվում է որպես մեկնաբանություն։ Պիտի ուրեմն պարտադիր հավանեք տեսանյութը և մաքսիմում տարածեք։ Տարածում եք այն էջերում, որտեղ որ դուք կաք, Instagram-ում կաք, այնտեղ կիսվեք, կարող եք WhatsApp, Viber-ով կիսվեք ուրիշ բաժանորդների հետ, որպեսզի նույնպես նայեն։ Մի խոսքով կանոնները նվազագույնն են, իսկ խաղարկվելու է Խաղարկվելու է այն մեծ արջուկը, որը այս վերջում տեսաք ու շատ հավանեցիք, ինքը սենց բուռն էմոցիաներ էր առաջացրել մեծ մասի մոտ ու հենց խաղարկվելու է այդ արջուկը։ Իհարկե արջուկը ես դեռ չեմ ավարտել, ինքը հնարավոր է լինի ամանորյա կարմիր շարֆիկով, գլխարկով, ընթացքում իմպրովիզ կանեմ ինչ-որ մի բան։ Լինելու է առաքում հենց ձեր հասցեով ու նաև անակնկալ ինչ-որ փոքրիկ նվեր իմ կողմից բացի խաղալիքը, այնպես որ ակտիվ եք լինում այսօրվանից, այսօր դեկտեմբերի 12-ն է, խաղարկությունը սկսվում է այսօր ու ավարտվելու է ամսի 20-ին մոտավոր, որպեսզի մի րոպե, որպեսզի հետո, երբ որ ես կարողանամ առաքեմ, ինքը հասնի, ստացվի ամանորյա նվեր, այսպես, իմ կողմից ձեզ։ Ակտիվ եք լինում ու մյուս տեսանյութերը, որոնք արդեն կան իմ էջում, պարտադիր դրանց տակ եք մեկնաբանում։ Այսքանը, այսպես կարճ տեսանյութ թող լինի, եթե բաժանորդագրված չես, անպայման բաժանորդագրվի, մինչ նոր տեսանյութեր։